ես չեմ ուզում մանրամասներ անել, ասել, եւ այդ ամենը համարում եմ հիստերիկ նոպա։ Այո, նրանք դեռ իշխանության ներսում են լիքը մարդ ունեն, իրավապահ համակարգում են լիքը մարդ ունեն։ Բայց ունեն, որովհետև մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու եւ շանս ենք տվել բոլորին, բայց հիմա այդ ժամանակը սպառվել է։ Վենդետաները լի չեն լինելու, կադրային ջարդելի չեն լինելու, բայց պետական կառավարման համակարգը ես դա անվանում եմ Սերժի մնացորդներ, Սերժի մնացորդներից պետք է մաքրվի։ Այդ միանշանակ է։ Եվ երկու տարվա իրանք այդ շանսը ու մեզ ոչ մեկ այլևս չի կարող մեղադրել, որովհետև այդ շանսը ունեցել են բոլորը, այդ շանսը ունեցել են բոլորը, չեն օգտագործել մեղքը իրենց վիզը։ Ու էլի ասում եմ, որևէ մեկը չմտածի, թե որևէ իրավիճակով, ճգնաժամով կամ որևէ բանով պայմանավորված մենք որևէ մեր հայտարարած նպատակի կես ճամփին կկանգնենք։ Տարբերակ չկա, տարբերակ չկա։ Հատ-հատ պատասխան են տալու, հատ-հատ պատասխան են տալու ամեն գողացած կոպեկի համար, եւ պետք է վերադարձնեն։ Այսա բանն էլ կընդունվի պետա Ապորինի ձեռբերված գույքի բռնագանձման մասին, եւ գողացվածը, հա, այդ օրենքի հետ էլ կապված է դատական օրենսգրքում փոփոխությունների հետ։ Հիմա է գալիս այդ վնգստացող դատավորների հերթնագալիս, որոնք արդեն պետք է վեշերները հավաքեն։ Հեսա սահմանադրական դատանի հերթը կգա կորոնավիրուսային դատանի, որոնք փրկվեցին, այսինքն ժամանակ են շահում կորոնավիրուսի շնորհիվ։ Բոլոր հերթը գալու է, եւ ես ընդհանրապես կասկածելու, որ այդ տեղիք չունեմ։ Այսինքն այս պրոցեսը կարող է կանգնացնել մենակ դուք, մենակ ժողովուրդը։ Մենակ ժողովուրդն է, որ ինձ կարա կանգնացնի, ուրիշ ոչ մեկը ինձ չի կարա կանգնացնի։ Եթե ուզում եք կանգնացնեք, Քավլիցի, ձեր այդ իրավունքը որևէ մեկը չի կարող կասկածի տակ առնել, բայց քանի դեռ ժողովուրդը մեզ չի կանգնացնել, բոլոր կոռուպցիոներները պետք է իմանան, կանգնելու են դատարանի առջև։